160 թեմի հարգելի հետևողներ, նշեմ, որ թեև մարզերից խոչընդոտում են քաղաքացիների ժամանումը Երևան, մասնակցությունն այս միջոցառմանը, այդուհանդերձ Գյումրից այստեղ է ներկա է ազատամարտիկ հրապարակախոս Արան Աղշխարյանը։ Պարոն Աղշխարյան, դուք դիմադրության բազմաթիվ շարժումների եք մասնակցել, սա ինչով է տարբերվում ձեզ համար և արդյոք այս անգամ կլինի այն կոնսոլիդացիան, որի մասին շարունակ խոսում են։ Ըստ էության ոչ մի բանով չի տարբերվում նախկիններից, որովհետև պայքարը նույնն է, նպատակը նույնն է, այս իշխանության հերացումն է, և պիտի ասեմ, որ ճիշտ է, շատ-շատ դժվար է ամեն դեպքում մի ամբողջ պետության և մի քանի պետությունների դեմ ենք պայքարում մեզ քան ժողովրդով, բայց վստահ եմ մի օր կունենանք մեր հաղթական այդ լուսաբացը և ի վերջո կազատվենք այս ամեն ինչից, այս դժվար, դժբախտ իրավիճակից։ Չգիտեմ, ճիշտ է, ասում եմ, հույսը վերջում եմ անում, բայց ես ոչ թե հույսով, այլ վստահությամբ եմ ունում այստեղ, մի քանի անգամ, եթե հիշում եք, մինչև անգամ ջարդվածքներ և այլն, այսինքն ինչ-որ բաների մեջով անցանք գուլային ապրեցինք այդ կյանքը, բայց նորից գնացինք պատնեշի վերա։ Փառք Աստծո, այսօր կարծես թե մեր շարքերը ավելի լայնվում են ըստ էության, և հարցալի երազանք անպայման ունենանք, չգիտեմ։ Տեսեք, շատ հաճախ նաև տեսակը երիչում, որ այնուամենայնիվ ունեցել է քրիտիկական պահին ստանի է դնում և իրենց նպատակը մնալ Նիկոլ Փաշինյանին հեռացնելը չէ։ Չէ, ես էլ կարծիքին չէի, որովհետև ըստ էության ընդդիմությունը ոչ թե ինքը հետ է քաշվում, այլ ընդդիմությունը պարզապես ուզում է հենց այդ պահին գնահատել իրավիճակը, որովհետև ի վերջո ընդդիմությունը այդ մի քանի հոգին չեն և ամբողջ ազգի պատասխանատվության ընդդիմ այստեղ։ Ես չէի ասում, որ ընդդիմությունը դուր է, ընդդիմությունը դուր չէ, պարզապես ընդդիմության գործիքներ են, որ քիչ պակաս են, այս պակասը դիլրացվի անպայման։ Կարծում եմ, որ կունենանք այդ գործիքների ամբողջականությունը և ի վերջո կլինի այն, ինչ որ ուզում են։ Ըստ էության չի կարելի ընդդիմության աշխատանքը, որովհետև եթե այսօր կամաց-կամաց, ինչպես մենք բոլորս տեսնում ենք, որ իշխանությունը այլևս իր այն հինարանը ժողովրդի առումով չունի, սա փաստ է։ Գուցե եւ կան կողքերը, մի քիչ մի քանի հոգի մնացած լինեն եւ այլն, բայց հիմնական մասը, որի վրա իրենք հիմնված եկան իշխանության, այդ մասը արդեն կամաց-կամաց ծնել կունենան։ Ես չեմ կարծում, որ իշխանական դինությունը ամեն ինչ անում է, որ ինքը Նիկոլ Փաշինյանին պահի իշխանության լզակի, որովհետև ըստ էության, եթե մի պահի իշխանության լզակին, ապա ինչի մասին է մեր այսքան մարդկանց պայքարը ու բանը։ Շնորհակալ եմ, պարոն Աղշխարյան։ 160 թեմի հարգելի հետևողներ, այստեղ են նաև